Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ։ Բարև ձեզ։ Շունիկն ու նապաստակն ենք մենք։ Եկել ենք, որ մեզ օգնեք։ Մի օր շունիկը խաղում էր մեքենայով։ Եկավ նապաստակը։ Շունիկ, շունիկ, կտա՞ս ես էլ խաղամ մեքենայով։ Ոչ, իմն ա մեքենան, չեմ տալու։ Լավ էլի, շունիկ, ես էլ եմ ուզում, միշտ երազել եմ քո մեքենայով խաղալ։ Ոչ, գնա այստեղից, չեմ տալու։ Չեմ տալու։ Էս ինչ եղավ։ Կարծես շունիկը բարկացավ։ Օդերը հավաքում ենք։ Ալեքս, հələ փորձենք։ Շունիկը ոնց բարկացավ։ Ոչ, իմն է, չեմ տալու։ Այ էսպես բարկացավ։ Օդերը հավաքեց ու ջղայն բանեց։ Երեխաներ, ինձ օգնեք, ոնց անեմ, որ շունիկը էլ չբարկանա ու թողնի խաղամ։ Հələ եկեք մտածենք։ Փաստորեն մենք այսօր ծանոթանում ենք բարկության հետ, կամ ջղայնության հետ, կամ զայրույթի հետ։ Այ այսպես տեսք ունի ինքը, ու բոլորը բարկանում են։ Դուք էլ եք, չէ՞, բարկանում, երբ ձեր խաղալիքներն ուզում են վերցնեն, կամ ձեզ չեն թողնում խաղալ, կամ ձեր ուզած տեղը չեն տանում ձեզ։ Ահա, դու բարկացած ես, ի՞նչ ես անում։ Ջղայնանում եմ։ Ո՞նց ես ջղայնանում։ Տենց ես անում։ Տեսել եք, չէ՞։ Մայրիկներն էլ են բարկանում, հայրիկներն էլ, տատիկ պապիկներն էլ։ Բարկանալը շատ նորմալ է, որովհետև երբ որ մեզ մի ինչ-որ բան դուր չի գալիս, բոլորս էլ կարիք ենք ունենում ասելու՝ վերջ, ստոպ, մի արա, ինձ դուր չի գալիս։ Հա։ Բայց շատ կարևոր է, թե բարկացած ժամանակ մենք ոնց մեզ կպահենք։ Բարկացած ժամանակ դիմացինին ցավացնելը, նեղացնելը կարելի է, թե չի կարելի։ Չի կարելի։ Ահա։ Երբ որ բարկանում ենք, մենք չենք կարող դիմացինին ցավացնել, որովհետև այդ վիրավորում է, նեղացնում է, չէ՞, ցավ է պատճառում։ Մենք կարող ենք ասել՝ ստոպ, մի արա, ինձ դուր չի գալիս քո արածը։ Ես համաձայն չեմ, որ դու քեզ այդպես պահես։ Էլ ինչ կարող ենք անել։ Կարող ենք ասել, որ գիտեք ինչ, ես զայրանում եմ, քո արածը ինձ ջղայնացնում է։ Ես հիմա կջղայնանամ։ Կարող ենք դիմել մեր կողքի մեծահասակներին, ընկեր Արևին, ընկեր Մարիամին, մամային, պապային, տատիկին, պապիկին, ով որ կողքը կլինի ու կկարողանա մեզ օգնել։ Երբ որ զգում ենք, որ այդ ջղայնությունը շատ է մեծացել, որ կարող է հեսա կրակենք, կանգնում ենք, մի հատ ինքներս մեր համար որոշում ենք, թե ինչն է մեզ ջղայնացրել, ու հինգ հատ ցատկում ենք։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ։ Որ այս մեր ջղայնությունը գնա։ Մի հատ բռնենք ու մեր ջղայնությունը պատռենք։ Մանր մասերի բաժնում ենք։ Այնքան, մինչև ինքը դուրս կգա մեր միջից։ Հələ մի հատ ջղայն դեմքերով արեք, այնքան, մինչև դուրս կգա։ Այ այդպես, մանր, մանր մասերի բաժանեք։ Ահա։ Ալեքս, այ սենց արա, ջղի այդ թուղթը։ Ահա, ապես։ Դե հələ դա մանր, մանր մասերի ենք բաժանում։ Ահա։ Ապես։ Ճիշտ ձևով ենք արտահայտվում, ոչ մեկին չենք նեղացնում, չենք ցավեցնում ու ճիշտ ձևով ենք լուծում։ Մեր ջղայնության հետ այսինչ մի հատ բան ա կատարվում։ Հələ հերթով ամեն մեկը ձեր ջղայնությունից մի-մի հատ դրեք մեջ։ Հեսա կշռենք կարմիր ամբողջական անում։ Այն վերածվում է ինչի՞։ Սիրուն ինչ-որ մի բանի, չէ՞, ծաղիկի, թիթեռնիկի, էլ ինչի կարա վերածվի, հա։ Ու ոչ մեկի չի վիրավորում ու չի նեղացնում։ Ինքը այսպես սիրուն ձևով լուծում է մեր հարցերը։ Շնորհակալություն ասենք։ Շնորհակալ։